Շնորհակալություն, ելույթը երկու մասի կբաժանեմ, մեկը քանի որ այսօր հայտարարությունների ֆորմատ չկա, կանդրադառնամ պարոն Գալջյանի երեկվա հրապարակմանը, մյուսը կանդրադառնամ խնդրին, էլի։ Շնորհավորում եմ ձեզ, Իլոն Մասկը կամ Վենսին ասեք, որ sense տաղանդներ ունենք մենք Երևանի քաղաքապետարանում, որ հասարակական տրանսպորտը անցնելու է ջրածնային տրանսպորտի։ Հասկանում եք դուք ինչ տիտաններ, ինչ գիգանտներ եք, էլի, ուրիշ բան չունեմ ասելու, որովհետև այս ձեր զարգացման ծրագրի մեջ այդպես բան եք գրել։ Գրել եք հասարակական տրանսպորտի 35%-ը անցում է կատարվում էլեկտրական եւ ջրածնային ինչ-որ տրանսպորտի։ Օդի մեջ եք թռնելու, ինչ եք անելու, չգիտեմ։ Կայուն զարգացման ծրագրի մեջ նորից եմ ասում, չկար նոր աղբավայրի կառուցման մասին, տենց առարկայական բնութագրող փաստ։ Պրոստը չկար։ Չգիտեմ ինչի մասին եք խոսում, ինչ եք ուզում անեք։ Հաջորդը, որ գրել եք, որ Երևանի ավտոբուսների փոխարինման ծրագիրը ընդամենը 25 միլիոն եվրո է, խորին հարգանքով Տիկին Հայկազյանին 25 միլիոն եվրոյով Երևանի տրանսպորտը խելքի գլխին չեք կարող բերել։ Ինչքան է շատ, որոշ մարդիկ երազեն, որ կկարողանան։ Ճանապարհային հանգույցները գրել եք, ինչ խոսք տվել է, չեն արել ԿՊ-ն։ Այդ մոտակա շարքն է իմ սկսվելու, ԿՊ-ի նախընտրական խոստումները, տող-արտող ու չկատարած արարքները։ Ծիծեռնակաբերդի տարածքը միջև մի չեք կարողանում բաժանել, որն ումն է։ Գնում ասպետին չորացած հատվածը քաղաքապետարն ասում է այդ իմը չի, չգիտեմ, թանգարանին է, թանգարանն ասում է այդ իմը չի, պետգույքին է, պետգույքն ասում է իմը չի, չգիտեմ, համալիրինն է։ Իրար վրա քեցելով ֆռում են, չես կարող հասկանալ ոնց ինչ է։ Հեղատար համակարգի վերաբերյալ էսա գարուն է գալիս ժողովուրդ ու անսպասելի անձրևներ են գալի ու որ նշվում է որ չկա հեղատար համակարգի քարտեզ, մեռը ասելով որ Երևան նախագծին ավել փող տվեք բյուջեի ժամանակ, ցղկվա ասելով որ տվեք գոնե տեղ փող ծախսեք որ Երևանը նորմալ հատակագիծ ունենա, լսել է կամ լսել են տեղ հասել է, չգիտեմ, դուք պատասխանեք։ Հետո մյուսը որ ասում եք հանձնաժողովներին խոսացեք, հանձնաժողովների ժամանակ վաղից 2 հարց չեք թողում ավել տանք բերի անցկացրել եք, բյուջեն 400 միլիոն դոլար չեք թողում քննարկեք։ Այսօրվա կարևորագույն հարցերից, որ ասում ենք մարդուն արտոնություն եք տալիս շինարարներին, թող քաղաքացին իմանա, այս 8 միլիարդ դրամ էս վերջում այս տարի ավելացել է մարդկանց գույքարկը իրանց վրա, 8 միլիարդի շուրջ 8 միլիարդ, էդի եկեք հանենք, պաշտոնապես դիմում եմ, որ պիտի դիմվի կառավարությանը ազգային ժողովը բեռը հանվի մարդկանց վրայից, ու վերջ։ Այս ասում եմ, էլի ամոթ է սենց բերել, սենց կարևորագույն փաստաթուղթ 250 էջանոց ասել մի օրվա մեջ պետք է կարդակ կարծիք ասեք։ Դրանով ձեր մասին է կարծիք ձևավորում դուք ամբողջությամբ։ Հիմի պարոն Գալջյան, եկա իմ սիրած թեմային մանկապարտեզներին։ Այդ որ ասում եմ, նախ շնորհակալություն ձեզ, որ դուք ապացուցեցիք, որ դատախազությունը, ՀԿՑ-ն, հակակոռուպցիոնը, ԿՊՑ-ն, ԳԼՑ-ն, ինչ ուզում եք ասեք, 8 տարի չգիտեմ ինչի հետ են խաղացել։ Գլուխներն են քորել, բայց 70 մանկապարտեզից մի հատ չեք կարած է հետ բերեք։ Ձեր քաղաքական թիմին եմ ասում, բայց գնայիք բերեիք, բռնեք դատեիք, ում վրա եք մունատ գալիս, որ էդի եմ ուզում հասկանալ։ Եթե մտածում եք, որ մեծ րոպե կաշկանդված այդի քննարկելու, շատ սխալվում եք չարաբար։ Այդ որ ասում եք մանկապարտեզ են տվել, էս են արել դուք օրինակի համար, պարոն Գալջյան։ Բայց այդ հարց եմ տալիս, ձեր դատախազությունը քննչական կոմիտեն զապիս պետք է լինի, որ մոնտաժանի մարդկանց վրա գործ հարուցի։ Թե գնան ասեն ստորացել ենք, մարդուն մեղադրանք առաջադրեն։ Բայց գնայիք բերեիք մանկապարտեզը, մունատ գալու վրա եք գնում գալիս։ Կամ այդ ինչ եք որոշել, որ 97-ից մինչև, չգիտեմ, կեսն եք բան արել։ Ուրիշ ժամանակ էլի մաթեմատիկայից շատ վատ եք չեք կարող հաշվեք, որ 26 տարի է, ասում եք 30 տարի նախկինները, բայց 30 տարին չէ, մինչև հիմի քննարկեք ինչ ա եղել։ Խի չեք արել։ Խի եք ցենց ընտրովի կամ չգիտեմ ինչ անում։ Ու նորից ասեմ, դատախազություն, Աննա Վարդապետյան ու մնացածներ, Սաղաթ իրար հետ, Բիրիկ, ԱԱՑ-ից բռնած, այդ 70 մանկապարտեզներից 8 տարվա մեջ մի հատ խի հետ չեք բերել։ Չեմ տեսել ստեղ ինձանից բացի մեկը, որ խոսացած լինի մանկապարտեզների թեմանից։ Բռնեք, դատեք, հետ բերեք։ Կաշկանդված են ոչ, ձեր հետ միասին, հրամայականով էլ կասեմ, պետք է հետ վերադարձվի այդ մանկապարտեզները։
Մի հատ լուրջ դեմքով չգիտեմ, իմ հետ պոլեմիկա ու առաջինն եք գնաք Նիկոլ Փաշինյանի քավորի մանկապարտեզը հետ գբերեք։ Չնայած օբյեկտիվության տեսակետից որ լինեն, միակ երեզակիններից է որ հիմա էլ է մանկապարտեզ ծառայում, թե կրթական մշակույթի համար է ծառայում։ Եթե չգիտեք Բանգլադեշում է, 95 մանկապարտեզի կողքն է, կտանեմ ցույց կտամ ձեզ։ Նորից եմ կրկնում, դուխ ունեցեք առաջինը գնացեք Նիկոլ Փաշինյանի քավորի մանկապարտեզը հետ բերեք առաջինը։ Ու այդ մանկապարտեզները պիտի վերադառնա երեխեքին, սաղ ծեր։ Ես եթե լինեի իշխանության հիմա վերած կլինեի էդի։ Եղավ 8 տարվա մեջ ես հայտ չեմ ներկայացել երբևիցե, հասկացաք, այդ է տարբերությունը։ Իսկ դուք ներկայացել եք, այդ խոստումներով եք եկել ու խաբել եք քաղաքացուն։ Գնացեք, բերեք։